սա մեր հայրենիքն է, Աստված մեզ տեղ է դրել, որպեսզի մենք արարենք, ստեղծագործենք, Փառք Աստծո, ամեն ինչ կանցնի, ամեն դժվարություն կանցնի, մենք պատրաստ ենք և արյունով, և ամեն ինչով օգնել մեր զինվորներին և հորդորել, որ մենք մեր ձեր թիկունքում կանգնած ենք լեռների պես, մեր լեռների պես, որ անպարտ են։ Հայաստանի ճաճատ են զանգել, ճիշտ ասած իմ հարազատները, ընկերներն ու բարեկամները արտասահմանից են զանգել, ոչ մի խորհուրդ չի տվել, որ տեղափոխվեմ Երևան, իմ ընտանիքը, իմ տունը Երևանում է։ Իսկ ինչ վերաբերում է Ղարաբաղին, այստեղ բավականին մարդ եմ ճանաչում, բոլորն էլ մարտական են տրամադրված, ճիշտ ասած նոր վարձահարությունից եմ դուրս գալիս, իմ վարձավիրը ինքնական մեկն է լայել։ Մենք էլ ենք պատրաստ ցանկացած պահի, ես անձամբ ես չնայած տարիքս արդեն չեմ թաքցնում, բայց մեկնելու եմ։ Այսօր ինչպես տեսնում ենք, տրամադրությունը բարձր, պատրաստ ենք թե կուզենք աղջիկներով դիրքեր բարձրանալ և լինել հայ զինվորի կողքին, պատրաստ ենք ինչով կարող ենք օգնել նրանց, բացի դրանից մենք վստահ ենք մեր հայկական բանակի հայկական ուժերի վրա, քանզի ունենք մարտունակ բանակ, ունենք կատարյալ քաջարի ազատամարտիկներ, ովքեր կանգնած են հենց հիմա մեր հայ զինվորի կողքին։ Отец у меня воевал с 13 лет, на данный момент его также вызвали как бы помогать нашим молодым солдатам. Молодой мой человек тоже на данный момент находится как бы на зоне прикосновения. И мы все за них волнуемся, желаем им, конечно же, удачи, чтобы они не волновались, не теряли стойкость своего духа и защищали нашу родину.